նորից փորձեց Վազգենը, գնա, գնա, բռնել է ոտքը, կարող է հետ քաշել, այո, բռնիր և հետ բեր, հետ բեր, երկուսը կապ, 7-0, ոչ կապ, կապույտի կողմից հարձակում և կանգնած դիրքից կշարունակեն։ Երկրորդ մեդալ ազատ ոճայինների Եվրոպայի այս առաջնությունում գրեթե իրականություն է։ 10 վայրկյան, Բաբազադեն այլևս չի էլ փորձում, հասկանում է, որ պարտվել է այս գոտեմարտը և Վազգեն Թևանյանը դառնում է Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր, հաղթում է երրորդ տեղի համար գոտեմարտում Թևանյանը և նվաճում կարիերայի երրորդ մեդալը Եվրոպայի մեծահասակների առաջնություններում։ Եվ շնորհավորում եմ բոլորիս, ևս մեկ մեդալ։